Ինչ ավարտ կունենա Կույր աշխատ հեռուստասերիալը։ Երևի թե հեռուստասերիալի ավարտական անունը արդեն տեսել ենք, որտեղ տեսնում ենք եւ այն երեխան ձեռքը, եւ հետո էլ տեսնում ենք, թե ինչպես է երեխան ձեռքը կարծես թե ցած նետվում ժայռից։ Հետո տեսնում ենք հատված, թե ինչպես է Անուշը վարում մեքենան, եւ հետո մեքենայի ետևի նստատեղին հայտնվում է Անին եւ ասում է, եթե կանգնենք, ապա կպայթենք։ Եվ ի պատասխան Անուշի խոսքերին Անին պատասխանում է, որ արդեն շատ ուշ է, այսինքն Անին պատրաստվում է ինքնասպանության, բայց որոշել է նաեւ իր հետ տանել Անուշին, եւ այդ ամենից ինչ կարելի է ենթադրել։ Կարելի է ենթադրել այն, որ ամենայն հավանականությամբ այդ կադրում արդեն Եվան մահացած է, երևի Եվան ժառից ցած նետվի, բայց այդ կադրերում Եվան կարծես թե ցած է նետվում երեխայի հետ, բայց երեխայի հետ նետվելը դա կլինի դաժանություն, ինչը կարելի է բացառել, կամ հնարավոր է մեզ այնքան էլ ճիշտ կադրեր ցույց չեն տալիս, եւ հնարավոր է, որ Եվան վերջին վայրկյանին փոշմանի եւ երեխային թողնի, կամ հնարավոր է, որ այդ տեսարանը ինչ-որ մեկի երևակայության արդյունքն է։ Հավանական է, որ Անին էլ կմահանա, իսկ Անուշը կփրկվի, թե ոչ, դժվար է ենթադրել։ Արամը եւ Էլենը կմիանան, Վլադը եւ Դիանան կամուսնանան, իսկ ինչ վերաբերում է Կարենին եւ Ռոզային, կլինի հարսանիք, եւ հարսանիքին կլինեն դրամատիկ զարգացումներ։ Հովակը կփորձի վրեժխնդիր լինել Ռոզայից, այստեղ արդեն հարց է առաջանում, վերջի վերջո Կարենը եւ Ռոզան միասին կլինեն, թե ոչ, երևի թե այնուամենայնիվ Ռոզան եւ Կարենը կմիանան, բայց դա միանշանակ չէ, քանի որ Արմինայի երեխան միշտ նրանց կհիշեցնի Արմինայի մասին, կամ հնարավոր է, որ այնպես ստացվի, որ Արմինայի երեխան Կարենինը չլինի։ Դե ինչ, հետևենք Կույր աշխարհ հեռուստասերիալի վերջին սերիաներին այդ ամեն իմանալու համար։